Ես Տավուշի մարզի Արծվաբերդ գյուղից եմ, ինքս լինելով սահմանամերձ բնակավայրից քաշ գիտակցել եմ զինվորականի դերն ու նշանակությունը մեր երկրի կայացման գործում ու այդ իսկ պատճառով ընտրել եմ ռազմական ուղղությունը, սովորել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, ի սկզբանե ընտանիքս դեմ էր, որովհետև դպրոցում սովորել եմ գերազանց, այլ մասնագիտություն էին ուզում, բայց ես շատ էի սիրում, շատ էի կապված ռազմական գործին ու գնացի Վազգեն Սարգսյան. 2013-ից 17 թվականներին սովորել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, ավարտելուց հետո ծառայության եմ անցել Արցախի հարավային զորամասերից մեկում, ու միջև պատերազմի սկսվելը եղել եմ այնտեղ, պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ Մարտադաշտում, կրվել եմ ջրականից միջև Կարմիր շուկա ընկած հատվածում, վիրավորվել եմ հենց Կարմիր շուկա բնակավայրի տարածքում, վիրավորվել եմ հոկտեմբերի 25-ին հակառակորդի ավիարումբի հարվածից մարտական խնդիր կատարելուց. Պատերազմի ընթացքում շատ դեպքեր ա եղել, բնականաբար եղել են կորուստներ, ընկերների, զինծառայակիցների, ենթականների, վերադասի, բայց կոնկրետ իմ համար ամենադաժան դեպքը, որ չեմ կարողանում միջև օրս համակերպել, իմ եղբոր զոհվելն ա եղել, նոյեմբերի 7-ին վիրավորվել ա Շուշիում, նոյեմբերի 8-ին զոհվել ա արդեն, որովհետև հնարավորություն չկար ուղղակի առաջին բուժօգնություն ցուցաբերելու, Շուշին արդեն մերը չէր և ելք չկար, մուտք չկար ընդհանրապես, ու վիրավորվել ա ու մեկ օր օգնություն չստանալուց հետո զոհվել ա, եղբորս անունը Արամ ա, ինքը ին փոքր եղբայրն ա, նորակոչիկ ա եղել, 2 ամսվա ծառայող ա եղել, որ պատերազմը սկսվել ա, 3 առաջի օրն է իր ընկերոջ հետ խոսում, ընկերը նես բաներ էր պատմում իրանից, որ ամենաառաջիններից մեկն ա եղել, որ յուրաքանչյուր վիրավորի իշքան էլ վտանգավոր ա եղել, օգնություն ա ցուցաբերել, գնացել, օգնել ա, հանել ա, դուխ ա տվել, ու ին վիրավորվելուց հետո արդեն վրեժով ա լցվել, հենց հակառակորդը հասնելուց ա եղել, ասել ա ոչ մեկ չկրակի, պետք ա ես խփեմ, որովհետև աղբուրս վրեժը պետք ա լուծեմ, ու ամեն թուր խփելուց հետո ասում ա ոնց ա ինքը ուրախ, որ թուրք ա խփել, որովհետև ինքը վրեժը մեջն ա եղել, ինքը ուրիշ էր, որովհետև շատ լուրջ, արդեն այդ փոքր տարիքում կայացած էր ինքը, չգիտեմ, իր մասին ես չեմ կարող ուղղակի բարերով խոսամ, որովհետև բարերը շատ քիչ կլինեն, ինքը արդեն ընդունվել էր ԵՊՀ-ի քարտեզագրություն կադաստրային գործ, շատ լավ ա սովորել դպրոցում, շատ լավ առաջադիմություն ունեցել ու բարձր գնահատականներով ընդունվել ա, բայց ընդունվեց ու գնաց բանակ։ Հոկտեմբերի 25-ին վիրավորվելուց հետո վիրավորվել եմ ողնաշարավողնուղեղային վնասվածք եմ ստացել, տեղափոխվել եմ Ստեփանակերտի հիվանդանոցներից մեկը, այնտեղից շտապօգնության մեքենայով տեղափոխվել եմ Էրեբունի բժշկական կենտրոն հոկտեմբերի 26-ին արդեն, դեկտեմբերի 2-ին ընդունվել եմ զինվորի տուն վերականգնողական կենտրոն վերականգնողական բուժում անցնելու նպատակով, ու միջև օրս շարունակում եմ վերականգնողական բուժումը, ամենասկզբից շատ դժվար էր, որովհետև նոր վիրավորված գիտեի, թե հլը ծանոթ չէի վիրավորմանը, գիտեի ամբողջ կյանքս պետք ա տենց ինձ օգնելով մահճակալ, մահճակալից անվասայլակ, ու այդ ամեն ինչը շատ խորթ էր, որովհետև ես շատ աշխույժ եմ եղել ու չէի կարողանում պատկերացնել ինձ այդ կարգավիճակում, բայց զինվորի տուն վերականգնողական կենտրոն այցելելուց հետո, արդեն մի շաբաթ հետո ես լրիվ ինքնուրույն մարդ էի, ի շնորհիվ կինեզիստների, մեր բժիշկների, երբ տեսնում ես, որ դու լրիվ ինքնուրույն ես, կարողանում ես ապրել ոնց առաջ, ուղղակի մի ֆունկցիա, որը կարողանում էիր անել առաջ ու հիմա չես կարողանում, դա քայլելն ա, որը քեզանից շատ բան ա տանում, բայց միևնույն ժամանակ շատ բան չի տանում ապրելու համար, ու ամենասկզբից ծանր էր նաև հոգեբանորեն, որ դուրս էիր քաղաք, քեզ նայում էին որպես այլմոլորակային, բոլորը քառակուսի աչքերով, հիմա արդեն երևի մարդկանց աչքը սովորել ա, որ մեր հասարակությունում պատերազմից հետո կան ուղղակի վիրավորում ստացած տղաներ, ովքեր տեղաշարժվում են անվասայլակով,
Դժվար է նաև մեր քաղաքում, մեր չասեմ մարզերում, որովհետև ընդհանրապես հարմարեցված չի, այդ առումով շատ բարդ է, որովհետև դու մենակ չես կարողանա դուրս գալ ու քաղաքում զբոսնել քո ընտանիքի հետ կամ, չգիտեմ, մենակ եթե ուզես յուրաքանչյուր անձ, եթե գտնվում է անվասայլակին, ձգտում է բնակվի Երևանում, որովհետև փոքր ինչ Երևանն է հարմարեցված. Բարձությունները ինձ թվում է հենց ամենաառաջինը դրանից են գալիս, որ պետական հիմնարկները, չգիտեմ, յուրաքանչ փողոցները ոչ մի բան հարմարեցված չի հաշմանդամություն ունեցող անձանց։ 2021 թվականին Ամերիկահայը տիկին Հելեն Առաքելյանը ԱՄՆ-ից ժամանում է Հայաստան, որպեսզի իր գործը փոխանցի մեզ, որպես աշխատանք, հոբբի, զբաղմունք, գեղեցիկ աշխատանքա բնական թիթեռներով կոմպոզիցիաներ պատրաստելը, եւ առաջին իսկ օրվանից ինքը ֆիլմ էր պատրաստել ու շատ դուր եկավ մեզ ֆիլմը, ինքը ոնց է պատրաստել այդ թիթեռներով կոմպոզիցիաները, եւ մենք սկսեցինք սկզբից որպես ազատ ժամանակի զբաղմունք, հոբի, շատ թարճելի աշխատանքեր գալիս էինք, աշխատում էինք եւ այլն։ Մոտ 1 տարի անց դրանից հետո կազմավորվեց ՍՊ-ը, Beauty by Soldiers, գեղեցկություն զինվորներից, ու մենք սկսեցինք արդեն աշխատանք որպես աշխատել այդ կազմակերպությունում։ Մինչ ՍՊ-ը դառնալը մենք ունեցանք ցուցահանդեսներ, հասկացանք, որ հետաքրքրության շրջանակը շատ մեծ է, ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ արտասահմանում, դրա համար մենք որոշեցինք բացել այդ ՍՊ-ն և ունենալ կայուն աշխատանք։ Վաճառքներից գոյացած հասույթը ամբողջությամբ տրամադրվում է զինվորի տանը մեզ և մեր նման տղաների բուժման, առողջության և այլ խնդիրների կարգավորման համար։ Ու մենք դրա համար շնորհակալ ենք շատ Հելեն Առաքելյանին և ինչպես նաև զինվորի տանը։ Մենք յուրաքանչյուրս պարտավոր ենք ապրել հայրենիքի համար։ Հովհաբ Վարդանովն է հաճախակի ասում, որ հայրենիքի համար պետք չէ մեռնել, հայրենիքի համար պետք է ապրել, ու մենք պետք է ապրենք, ու յուրաքանչյուրս սկսած հավաքարարից վերջացրած երկրի ղեկավարով, եթե մեր գործը անենք լավ, մեր երկիրը առաջ կգնա։ Նապոլյոնը լավ խոսք ունի, ասում է, ռազմական գործում չկան մանրուքներ, այսօրվա մանրուքը կարող է դառնալ վաղը հրատապ, ոչ միայն ռազմական գործում, այլ յուրաքանչյուր ոլորտում պետք է մանրուքներին ուշադրություն դարձնելով քայլ առ քայլ գնանք առաջ։